օրակարգի նախագծի վերաբերյալ կան առաջարկություններ, դիտարկումներ, քվեարկության է դրվում օրակարգի նախագիծ, ովքեր են կողմ դրա հաստատմանը, դեմ չունենք, օրակարգ հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ կան առաջարկություններ, դիտողություններ, չկան, չզեկուցվող հարցերի փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ դրա հաստատմանը, դեմ չունենք, չզեկուցվող հարցերի փաթեթը հաստատված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 33 արտահանման աջակցության ծրագրերի ֆինանսավորման վերաբերյալ հարցը, զեկուցող էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյան, համեցեք պարոն Պապոյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես հայտնի է, դեռևս հունիս ամսվա սկզբին կառավարությունը շուկաների դիվերսիֆիկացման նպատակով ընդունել էր աջակցության ծրագիր, որով ֆինանսական աջակցություն ենք տալիս, եթե արտահանվում են հայկական ծագման ջերմատնային արտադրության ապրանքներ, ինչպես նաև թարմ պտուղ եւ սննդամթերքի ու խմիչքի առանձին տեսակներ։ Կառավարության այս որոշման նպատակն է ծրագրի արդյունքում առաջացած հունիս ամսվա պարտավորությունների կատարումը մեր արտահանողների նկատմամբ, այսինքն իրենք արտահանել են, մենք իրենց պետք է ֆինանսական աջակցությունը այժմ տրամադրենք։ Միջոցառման իրականացման համար հունիս ամսին առաջացած պարտավորությունների կատարման նպատակով անհրաժեշտ է փոխհատուցել ընդհանուր առմամբ 3 միլիարդ 140 միլիոն դրամ։ Այսքանը, պարոն վարչապետ, հարցեր լինենք պատասխանեմ։ Այսինքն այդ փոխհատուցման թիվը այդ նշանակում է, որ արտահանման ծավալները ահագին մեծ են, որովհետև 3 միլիարդը այդ արդեն բավականին մեծ թիվ է, ճիշտ եմ հասկանում, պարոն Պապոյան։ Այո, պարոն վարչապետ, եւ իմ ձեռքի տակ կա երկու տեսակի վիճակագրություն, հունիս ամսվան առանձին եւ հունիս-հուլիս մինչ այս պահը։ Հունիս ամսվան առանձին եթե ներկայացնեմ, ապա արտահանել ենք 784 տոննա պղպեղ, 200 տոննա լոլիկ, 109 տոննա ելակ, մոտ 3000 տոննա ծիրան, 1400 տոննա կեռաս, 1,5 միլիոն լիտր շշալցված բնական հանքային ջուր, 230,000 լիտր շշալցված խաղողի գինի, 1,3 միլիոն լիտր հաշվարկով եւ այսպես շարունակ։ Շատ լավ, այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ մեր տնտեսության ոլորտում բալանսավորման քաղաքականությունը ընթացքի մեջ է, իհարկե պարզ է, որ դա մի գործողությամբ եւ ամբողջական ծավալով չի լինելու, բայց կարևոր է, որ եւ նաեւ մեխանիզմը եւ թվաբանությունը, որովհետեւ 3 միլիարդ մի ամսվանն է դա։ Այսինքն մի ամսվա ընթացքում 3 միլիարդ, այդ նշանակում է, որ արդեն արտահանումը շատ ծավալուն էական ծավալներ է ձեռք բերում եւ սա կարևոր արձանագրում է։ Մենք առաջիկայում, այսինքն այս պահին պլանավորված որոշումներ ունենք, թե այն ինչ որ այս որոշումները ինչ որ կայացրել ենք, այս փուլի համար համարում ենք բավարար։ Պարոն վարչապետ, մենք մշտապես ականջալուր ենք շուկայի պահանջներին, անընդհատ հանդիպումներ եւ կան պարբերաբար ստանում ենք որոշակի առաջարկներ, որոնք միտված են լինում, օրինակ մեր ծրագրերը բարելավելուն եւ այդ նպատակով մեր արդեն իսկ գործող ծրագրերում 1-2 փոքրիկ փոփոխություններ առաջիկայում նախատեսվում են, որոնք նորից շուկայի հետ քննարկումների արդյունքում ենք նախատեսում։ Ընդ որում մենք պայմանավորվել ենք, որ այս հարցում գոնե հունիսին այդպես է եղել, հունիս-հուլիսի միջև այս պահը ամենօրյա քննարկումների տրամաբանության մեջ ենք, այսինքն հիմա այս որոշումները, որ կայացնում ենք, նաև իրական կյանքի հետ իրենք կարող են որոշակի անհամապատասխանություններ ունենալ եւ մեխանիզմը ավելի գործարկելի, ավելի կիրառական դարձնելու առումով իհարկե մենք այդ բոլոր որոշումների վրա կշարունակենք աշխատել։ Կան այլ դիտարկումներ, հարգելի գործընկեր, համեցեք։ Պարոն վարչապետ, եթե թույլ կտաք մի երկու թիվ էլ վիճակագրական ներկայացնեմ, օրինակ եթե հունիս ամսվա համար ծիրանը մոտ 3000 տոննա էր, 2950, արդեն հուլիսի 7-ի դրությամբ 5405 տոննայի ենք հասել։ Ներառյալ հունիսի տվյալը։ Այո,
Հարգելի գործընկերներ, իհարկե, այո, այս տարի պարզատ ծիրանի գերբերքատվություն չունենք իհարկե, բայց նաև մյուս կողմից ես ամենօրյա թվերին հետևում եմ Հայաստան ժամանող ուղևորների, ահավոր լավ, շատ լավ մեծ ուղևորահոսքեր կան եւ ուզում եմ էտել մենք արձանագրենք որպես արտահանման մի ճյուղ, որովհետեւ զբոսաշրջիկները գալիս են այս օրերին օրինակ համարյա ամեն օր 10,000-ից ավելի ուղևոր մուտք է գործում Հայաստանի Հանրապետություն։ Ընդ որում մի օր 10, 11,000, 12,000։ Հիմա ես խնդրել եմ ինձ ամենօրյա տեղեկանքները տալիս են տարբերակված տրանզիտ ուղևորներին եւ Հայաստան մուտք գործող ուղևորներին, ընդ որում լավ միտում էլ կա, կարող է մարդիկ ուղակի օգտվելով առիթից եւ նաեւ Հայաստանի ճանաչելիությունը, քանի որ բարձրացել է առիթից օգտվելով, որ Հայաստանով երրորդ երկրներ են ուղևորվում կամ հակառակ ուղղությամբ, առիթից օգտվում են 1 օրով, 2 օրով դուրս են գալիս հանրապետությունում շրջում են կամ Երևան են գալիս կամ Էջմիածին են գնում կամ Փարաքար են գնում, չգիտեմ, եւ դա նույնպես շատ էական ազդեցություն է ունենում եւ նաեւ շուկայում գների վիճակը ցույց է տալիս, որ սպառման մեծ խնդիրներ գոյություն չունեն։ Իհարկե 1-2 ապրանքատեսակի վարդի եւ լոլիկի հետ կապված որոշակի գնանկում ունենք, մնացած դեպքերում ոնց որ թե էական կան ուրիշ ապրանքատեսակներ, որոնք շուկայում տեսանելի գնանկում ունենք, ոչ սեզոնային։ Միայն դրանք են, պարոն վարչապետ, ընդ որում ծաղիկի դեպքում մի լավ տենդենց ունենք, օրինակ վերջին 7-8 օրում արդյոք սկսել են շատ ծաղիկ նվիրել։ Նաև արտահանումն էլ է ավելացել, միայն 3 օրինակ 139,000 հատ արտահանում ենք ունեցել եւ կարծում ենք, որ լավ որոշակի մեխանիզմներ կան գործարկված, որոնք հնարավորություն կտան այս հարցը լուծել եւ ռեալ, այո, միայն լոլիկի դեպքում է ակնհայտ գնանկումը։ Վարչապետ, նաև այս ծավալները արտահանված են մասը, որ կմտնի եվրոպական շուկա կամ բարձր ստանդարտ պահանջող շուկա, էլի ենք վճարելու։ Այսինքն մաքսատուրքի հատուցումն ենք տալու այդ ծավալների վրա։ Եվ նաև ես կարծում եմ, որ ոնց որ լիզինգի ծրագիր արեցինք, սա հիմա որոշ ժամանակ անց մոնիտորինգի արդյունքներով մենք իմ կարծիքով այս գործիքները կսարքենք մշտական գործով, ոչ այս չափերով, ոչ այս ապրանքատեսակներով, բայց այն քննարկումները, որ հիմա կա հեռանկար ունեցող արտադրանքի համար, ես վստահ եմ, որ մենք կներկայացնենք մի առաջարկություն, որպեսզի հեռանկար ունեցող արտահանման, հեռանկար ունեցող ապրանքների համար պերմանենտ գործի։ Ընդ որում, այո, մենք դրա մասին պետք է մտածենք եւ ընդհանուր առմամբ, եթե հիշում եք, նախկինում մենք այդ որոշումը կայացրել ենք, որ մենք, այսպես ասած, կոնսերվացման ծախսերի տրամաբանությունից պետք է անցում կատարենք զարգացման ծախսերի տրամաբանությամբ եւ ես հիշում եմ, որ մենք մի շարք որոշումներ երբ որ կայացրել ենք, նաև որոշ դեպքերում քննադատություններ են հնչել, բայց ես տեսնում եմ, որ մեր կայացրած որոշումները իրական կյանքում աշխատում են եւ մասնավորապես զբոսաշրջային հոսքերի այսպիսի մեծ ավելացման մեջ իմիջիայլոց հունիսին մենք նոր ռեկորդ ենք ունեցել բոլոր ժամանակների համար պատմական ռեկորդ, այս որոշումների կայացման մեջ կարծում եմ էական կամ որոշակի դեր է կատարել այն, որ մենք որոշեցինք նոր ուղղություններով ավիաընկերությունների ուղևորահոսքերը սուբսիդավորել։ Այն ժամանակ շատ էին ասում, որ ինչի համար ենք դա անում, այսօրվա համար ենք անում, երբ որ մենք այդ թվում ապրանքների արտահանման հետ կապված խնդիրները, նաև դրանով մենք որոշակիորեն ոչ միայն մեղմացնում ենք, այլև որոշ ուղղություններով մենք կարողացել ենք հասնել այնպիսի էֆեկտի, որ ըստ էության դա չնկատվի։ Հիմա մասնավորապես նախորդ շաբաթ Արարատի մարզ կատարած այցի ընթացքում ես արձանագրեցի, գյուղացիների հետ էլ շփվեցի, ճիշտ այս տարի բերքը իրականորեն քիչ ա եղել,
բայց եթե նախորդ տարի միջինում 200 դրամով գյուղացիները միջինում 200 դրամով են վաճառել ծիրանը, այս տարի վաճառել են 400-ից 600 դրամով եւ սա էլ է գործոն, որը կարծում եմ պետքա հաշվի առնել, բայց մյուս կողմից մեր փորձը ինչ է ցույց տալիս, որ ծիրանի բերքատվությունը ցիկլիկ է, այսինքն լինում են գեր բերքատվության եւ ցածր բերքատվության տարիներ։ Հիմա բայց նաեւ մեր խնդիրն է նա, որ մենք ժամանակ ունենք առաջիկա մի տարվա ընթացքում պատրաստվել այն իրավիճակին, որ մենք արտահանումները ծիրանի եւ մյուս գյուղմթերքի արտահանումները մաքսիմալ դիվերսիֆիկացնենք, որպեսզի մենք որևէ մեկ շուկայից անհամաչափ կախվածություն չունենանք, ի կատարումն իրական Հայաստանի գաղափարախոսության են թեզի, որ անկախությունը քչերից կախվածությունը փոխարինելն է շատերից կախվածությամբ։ Այսինքն, եթե մենք տասնյակ շուկաներ որևէ բան արտահանում ենք, այդ շուկաներից որևէ մեկում մեզ համար չկանխատեսված իրադարձությունը չի կարող մեր շուկայի վրա ազդել։ Եվ ընդհանրապես բոլոր ապրանքատեսակների եւ ամեն ինչի պարագայում մենք պետքա գործենք այս տրամաբանությամբ եւ սա նաեւ Հայաստանի ինքնիշխանության, անկախության եւ պետականության ամրապնդման ճանապարհ է։ Պարոն վարչապետ, միանշանակ համաձայն ենք ձեր հետ եւ քանի որ դիվերսիֆիկացիայի մասին կարեւոր նշեցիք, ես ուղղակի նաեւ այդտեղ վիճակագրություն նշեմ։ Մենք հունիս-հուլիս ամիսների ընթացքում միրգ արտահանել ենք աշխարհի 15 երկիր, ծաղիկ 25 երկիր եւ բանջարեղեն 8 երկիր։ Ընդ որում այդ արտահանումները հնարավորություն են, ես ուզում եմ ես էլ արձանագրեմ, որ մեր տնտեսվարողները իրենք պետք է հարմարվողականություն ցուցաբերեն եւ շուկաների յուրաքանչյուրը ունի պահանջների կամ իր բանաձևը եւ ճաշակների իր բանաձևը եւ պետք է մեր արտահանողները հարմարվեն։ Հիմա կարող է մի երկիր կա սպիտակ ծաղիկը ավելի շատ է վաճառվում, քան վարդագույնը կամ հակառակը, այս ամեն ինչը, այսինքն ջանք պետքա դրվի, որպեսզի շուկայի ստանդարտներին, պահանջներին համապատասխանի ապրանքը ուսումնասիրություններ արվեն պատշաճ, որպեսզի այդ խնդիրները չարտահայտվեն։ Խնդրեմ, այլ դիտարկումներ չկան։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։